de cap și tabea cu el. Բայց զան գնում է։ Ինչ ինչի համովա զմերուկի։ Արբուզ, արքեզի հանեմ։ Բայ ոնց ես ասում, նկարես ոչ։ Նկարես ոչ։ Ահ, բայց ինձ ես նկարա։ Ահ, նկարես ոչ։ Հենա սամանը չի ջան։ Ah, this are ranjut pic. Отсюда начинается приключение. Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես Արգամն եմ։ Սամվել։ Հաճելի արշատ։ Ես ուրախ եմ։ Ես տունն է, չէ՞։ Հա, այդ։ Ոնց եք։ Վերը վարձով ապրող մարդոնց պետք է էլի, յոլա։ Ոչ, ի՞նչ դժվար անցանել է ձեր տունը։ Հա, բա։ Գյուղը բայց շատ սիրուն տեղում է, էլի։ Սիրուն տեղ է գյուղում։ Ամեն ինչ հարմարություն կա գյուղում, պրոստը մեր տուն չունենք, հենց դրանց հարմարություն էլ չունենք, էլի, նենց որ ասենք, հա, սարկենք մեզ համար։ Հա, հասկանում եմ։ Բարև ձեզ։ Կեմբերեմ։ Բարելիա, ես Արգամն եմ։ Ուրախ եմ, ինքը նույնն է։ Այս լավ ծուրտ է ձեզ մոտ։ Ամեն ինչ ծայարը։ Որտե՞ղ։ Քուախենի մոտ։ Հա, Արգամ, բայց ո՞ն է դնորը։ Ահա, ո՞ն է գալիս Արգամանին։ Ստեղի։ Այսօր էլ է գալիս։ 400 տղա ունեք։ Հա, ես եմ ասում մասը շապի ամեն դասի չի գալ, մեր մեկ։ Նամի կտան։ Հա։ Քանի արմեն քան տարեկան է, մեծը դու ես ընտրել։ Քան տարեկան։ 17։ Ահա։ Մենակ ինձ այս չի արցունեք ես ու դեմ։ Շփոթում եմ ես տարիքն։ Հա, տարիքն չի ճաշում։ Գասում կնայի 1000 անգամ որ խոսքը եկեք դուք, այս փուչը երեխեն ոչ խոսում ո՞ւ ոչ գարա ինձ։ Հա, հա։ Դոքի խնդիրը։
Փոքր խնդիրը դա ֆինանսները խնդիր ալի ուզում տանեմ Ռուսաստան բժշկի մոտ։ Քան կես խոսանք այդ ամեն ինչ։ Հա, ֆինանսների պահը չեմ կարում, այսա 7 տարեկան է։ 7 չի, այդ այսա 10 տարեկան է։ Հա։ Ֆինանսի պատճառով չեմ կարում ինչ-որ մի բան անեմ։ Դուք տարեկից մի փոսացեք։ Ես Զաուր չնարդ եկածեցին եք տարածել։ Ես մուն զատիկի զատիկ եմ երեխան սենք։ Հա, նոր եմ գրասի, տարիքին է։ Հա։ Ժողջան, ոնց եք։ Հա։ Մի անգամից դրական ավրա է պատում, այս խոսում ես, հենց շոգտում ես մարդկանց հետ, այդ գյուղի բնական մարդասիրական մոտեցում մի անգամից ավրելում է, չէ։ Պաստորին ձեր տանը չեք ապրում։ Չէ, մենք սեր վարձով ենք։ Վարձով եք։ Հա։ Ինչքան է վարձի արժեքը։ Բապշիտակ ինչքան հնարավորություն է սերիքի այդ էս ասած։ Ինքան ասած ճանաչում եք, ինչքան կարող եք այդ տանը դուք։ Դե իրենք էլ դեսպոզիտ կապում, ասես։ Իրանք էլ տեսան ինչ ընտանիքի կան երեխաներ, եւ մեր տանը ինչ մտել։ Ինչքան ժամանակ արդեն, այսինքն միշտ ա եղել, հետո նեք ունեցել ո՞նց եղել։ Չէ, ես իմ հերանցնում եմ ունացել, քանի որ մենք երկու ախպեր ենք, ես առանձնացել եմ ու տալբեր Տներում ապրել եմ ես գյուղում, որ վերջնական եկել եմ մնացել եմ սե։ Իսկ ինչքան վաղ է մնացել։ Արդեն 7 տարի է ստանում։ Հա, 7 տարի է ստանում, մնում ենք։ Մշտական աշխատանք։ Մշտական աշխատանք չունեմ։ Պատահում է 2 տարի մեկ, մի տարի մեկ գնում եմ Ռուսաստան գալիս եմ։ Շինարարության գործ։ Ինչ որ պատահի, բանվորությունը արդեն ես։ Իմ հետ եկել եմ ստեղ գյուղում բանվորությունը անում։ Ու երկու ընտանիքի պահում են, հիմա մեր ունեն, ամի մորն են պահում, ամի երեխանց է դեմ։ Չորս տարում եք, ներկայում ես պահին երեքը, երեքը։ Չորսը ճանապարհին է գալիս, փոքր մհեր մածողում ինքը։ Փոքրիկը ունի առողջական դժվարություններ, ինքը լսում չի, խոսում չի։ Կմանրամասնեք, դիցնե է խնդիրը, բուժումներ կա, բուժումներ կա։ Դիցնե է, ես շատ եմ, ասինք հնարավորության չափոտար եմ բժշկի, բժշկներն ասել են, որ հնարավորություն չունի, ինքը մեծ գումարների հետ կապած խնդիրներ կա, որ խոսք կարանք արտերկի տանենք բուժումների, բայց այդ հնարավորություն չունեմ, որ տանեմ վիրահատությունը ինչ-որ կա, չգիտեմ։ Կոնկրետ խնդիր է, ինչ խնդիր է։ Ականջների լսողությունն է, որ ինքը չի լսում։ Ընդհանրապես։ Սարքեր տվել են իրանք իրանց կողմից, տվեցին, բայց էլի չօգնեց, ասեցին վիրահատության կարիքը։ Դե հիմա չգիտեմ այդ։ Բայց վիրահատության դեպքում երաշխիք տալիս են, որ երաշխիք էլի իրանք հույս չեն տալի, որ հնարավոր է, ուղղակի փորձելու համար ասեցին կարանք իրատեն, ես այդ հնարավորությունը չունեմ, համար ինչ նման դեկերնի չինի, որ վիրահատեն ավելի վատնանի։ Այսինքն լսողություն չունենալը բերում է, որ մնացած ամեն ինչն էլ բնական տարբերակով զարգացում շատ կարևոր է։ Ինքը հենց հասկանում է, որ ասենք մատով ցույց ենք տալի, ասում ենք ցույց ենք տալի, ինքը հասկանում է, գնում է, ապրում է, ստեղծում է, ասենք, կամ ես դա շատում եմ, ինքը տենում է, ինչ եմ անում, ին փոխարեն, ասենք ես գալիս եմ բաժակով, հիմա մի քիչ ապշեվում սկսում եմ տալը։ Այդպես ինքը հասկանում է, անում է, հա։ Просто вот чилсум չի կարում ասենք մարդկանց այդ շփվի, չի կարում ասենք մենակ դպրոցից գա, անպայման պետք է իր այդ մարտելի, որ ճանապարհին շուն կա, հա, չէլի, հա, որ կա ասենք մի հատ ձեն հանի, ինչ որ մեկը գա օգնի իրան։ Դպրոցագնում ամեն դպրոցագնում իր այդ հատուկ բժշկի կա աշխատում։ Հոգեբանը, մեկը իր աշխատում։ Չէ, ես շատ շնորհակալ եմ դպրոցից, որ կարում են նման է երեխու հետ պարապեն, որ սովորության վրա, ասենք ես նստեմ իրար հետ, մի տետր վերցեմ, մի գրիշ վերցեմ իրան, մի հատ մեկն է գրեմ կամ երկուսը գրեմ, ինքը շարունակում, արդեն գիտի։ Նկարչությունը լա գիտի։ Շատ լավ աշխատում։ Իրադարձությունը շատ լավն է։ Սիրովագրում դեպքում։ Հա, շատ սիրով։ Ինքը դաժե վախտալինը, որ ինքը հելնում է, բանը, որ քնով եմ ասում, ինքը հելնում է, խփում է, որ հելնեմ, իրա հագցնեմ, սունկեն կծնտվեմ, ինքը գնա դպրոց։ Ու ինքը ինքը իրա գրքի հետ էր իտա ժողում։
իմ ուզածրով խոսքի այդ օրին չտացնի, ես այդ պետք է դնեմ, չէ, ինքը ինչ ուզմա այն է դնում ու գնում դպրոց, ստացած իր ասում ինքը ստեց արմասն, ոչինչ նայեմ ջան, այնքան որ ինքը ցանկություն ունենա որ գնես սովորելու, բայց շատ համաչում, մեկ համաչում արդ, որ դասարան ես ինքը, չորրորդ դասարան, այ դուք ինչ ես զբաղվում, դու եկա հայրենիքի պաշտպան ես կարծեմ դառնալ, հա, աշխատում եք ես Ես դու ես աշխատում եմ նա աշխատում է եթե գաղտնի չէ ինչ աշխատանքի մասն է ես շնարհության վրա եմ աշխատում դու հա ես փորձատություն նորմալ է հա նորմալ է քայլ տարեկան ես աշխատում եմ 15-ը դպրոց է գնում դպրոցից հետո գալիս է փոխում նորից գնում է աշխատանքի ու կարնա գնա իշխանով օգնի նորմալի Իսկ ինչ որ այլերքներ տեսակ ու մի տես ինքան նպաստ ինչ են նպաստ ստանում են 46,000 դրամ ստանում են այդ էլ սկիճն ասած բարելքին է 1000 հերիքում հա փետը առնելա որ չեմ հասնում ուտելիքին կամ հագնելուն չեմ հասցնում ոչ մի բանի էս երեխան էս երեխան ոչ կարող գնա ինչի՞ մի հատ կուրտը չեն կարող առնի չեմ հասցնում ոչ մի բանով Կարծում լավ աշխատանքի դեպքում կարևորանք են ու հատուկ ուշադրության ներառում հենց փոքրիկին, որովհետև փոքրիկ առանց այդ ունի խնդիրներ եւ իականում ես այն ընտանիքներից եմ, որ փորձում են երկերի գտնել, որովհետեւ նկարում եմ մեկ-մեկ ընտանիքների, որ տան նստած ասում են մենք չենք կարող աշխատել, մենք պետք է օգնեն, այս մարդիկ փորձում են իրենց հանել։ Չէ, մենք տան չենք, մենք տան չենք, մենք հակառակ մենք պայքարում ենք աշխատենք որ ապրենք։ Դե ամեն ընտանիքը ես չգիտեմ ոնց են մտածում, ոնց են ապրում, ես սա չեմ կարամ ասեմ, բայց ես պայքարում նենց անը, որ իմ երեխեքը իրանց ինգերոջի ձերու չի մանա, որ իրանքը կունենան են ինչ, որ իրանց ինգեր ունի, դացիքը մի կիչ ուշ կլի, բայց կունենա։ Երկ իրանք է կհասնեն, կստեղ Դե եթե ես էլ չստեղծեի, ես հիմա այս գործը չէի ունենա, ես ստեղծել եմ, փորձել եմ 21-րդ դարի աշխատանք ստեղծել, հա, որ ես իմ գողի տերը լինեմ, ճիշտ է, չէ՞, այսօր ես ունեմ 21-րդ դարում, եթե կա ինտերնետ, այսօր աշխատանքի հարցը հեշտ է, պետք է ուղղակի ուսումնասիրել, թե ինչ կարելի անել 21-րդ դարում, մեր խնդիրը մեկ-մեկ էն է, որ 21-րդ դարում, համակարգչի դարում, մենք փորձում ենք սովետի աշխատանք ընտրել, ու սովետի աշխատածել է երբով շարժվել, այդ խնդի իրականում կա, հա, բայց դե Դե սովետի խնդիրով ասենք ես եմ շարժում, ես սովետը տեսել եմ, ասենք ես նենց եմ շարժում, ամենց եմ շարժում, ասենք ու երեխանց էլ բացատրում ասեմ, որ սա ծովադրության վրա ասենք ձեզ պետք է այն ինչ որ ակտուալը ստեղծեք, հա, ուզում եք ասենք մի հատ շոր հատնեք, պետք է ինչ-որ մի բան մտածեք, ստեղծեք, կամ ծախեք, կամ առնեք, որ այդ շորը դուք ձեզ համար առնեք ու հագնեք, հա։ Այսինքն տունը նաև վերանորոգման լուրջ կարիք ունի, որովհետև Դե ճիշտ ասած այս տունը վտարի վրա է կանգնած, միացին է ունենք, ուղախում ենք, բայց ապրում ենք ստեղ։ Ինչի վրա վտարային, այսինքն համար։ Հա, ուղախում ենք, բայց ապրում ենք։ Պատը պատից հերվացած այն մի կողմը, խոնավությունը, նու ամեն ինչ, ուղայքի տան դեն ասմը դեթվոհի ոնց կլի կլի, ոչ ման մի արենք։ Այդ այդ բիտմը իտարը այդ բիտմը իտարը, չի տես ու բեծ երեկ չի պատոլոգա ոչ անձրևից սա ամենակարևոր ստիա ինչ վախում ենք մենք վտանգավոր տեղը է սա փոքր երեխա ունեք որ չի լսում չի խոսում վախում ենք կարող մտնես մի սենյակ միամիտս պատը վերինգնի։ Հան դե ճակացա էլի։ Ճակացա, հա, պատը ճակացա, վարձով մնում եմ ստեղ, ինձ ոնց ասել են, ոչ իմ բան ձեր չտաս։
պատուհաններն էս փակածա շուշա չկա որ շուշա տարադրենք։ Ճիշտ ասա ուրիշտանը ապրում եմ, էլի կարելի մի միշտ մի բան ստեղծեմ, բայց հնարավորություն չունեմ։ Հա։ Ազեւի ասենք երկու տանիկ եմ պահում, Իվան ծնող եմ պահում, երեխաց եմ պահում։ Մի կերպ յովային գնում, մի կերպ ապրում եմ այնտեղ։ Ճիշտ ալեր նույնը բան արել եմ, գցել եմ մեին հնարավոր, մեր հնարավորության չափով ինքը Ռուսաստան գնում արա, վեր արել եմ, գցել եմ, բայց դե այս ինչ կա սախտամ տիրոշն ու չի թողում որ ռեմոնտ անեն, գոնա ինչ որ մեր չափով ինչ որ մի բան կանենք, անենք, ասենք չի թողի դե դե ինձ ինչ կլինի դեր։ Չանեն, գազը չկա գյուղում։ Գազ չկա գյուղում, բարիքներ արգելված ա որ վեր մի ճախ են վերում, ասում են դու գանել ու ինչ վերեք է։ Ուպեց։ Այսինքն Ռուսաստանում նմանատիպ քնքի առաջ ամբողջ գյուղն է բարձվում ասում Հայաստանում, որ աշխատանքի դուրս չնա գյուղում։ Իհարկե, ամբողջ գյուղը կանադեսը խնդիր առաջ, որտեղ գյուղում գազ չկա, խոսքի հույսները անտառի վրա է, բայց դա չեն թողում, արգելված է։ Այսինքն չեն ասում գնացեք կայնած ծառեր կտրեք, բայց անգամ ծառեր շատ կա, փափած փետեր շատ կա, որ կարելի է հանած, բայց իրենք արգելում են, բերեք դու գանել եք, չեն թողում։ Դե ժողովուրդ գյուղում ինչո՞վ են ապրել, ինչո՞վ աշխատանք չկա, բարելիք չկա, ջերմություն չկա, ոչ մի բան չկա։ Ուզածած պետք է գյուղից թողել գնան բաշը, ցինց գալի ասած։ Դե այս տարբերակով ես կարծում եմ, որ իհարկե վատա, երբ որ բնությունը փչանում է, բայց եթե արգել կա, բայց դա դառնա բնությունը մաքրում են։ Ցինդեն քթած, փչացած բարը հետ հայտը վերում են, ցին ժողով բարեն գնել քուլանան, տականան։ Դա բնությունը մաքրում են։ Չեն ասում գնա թած ծառ կդրի։ Չէ։ Ուղղակի սովորական են ընկած ծառները, քամի գցել է կամ չգիտեմ ինչ որ ջրից ընկել է, ջուր էլ չկա, ոչ մի բան չկա, հողամասը մշակում ենք, ջուր չկա, որոման ջուր չկա, ասենք ասում են բաղջեն մշակ ինչ որ կարտոշկա դի կամ լոբիկի դնում են, այդ ամեն ինչ սաղանում ենք, բայց ջուր չկա որ մշակեն, խոսքի այդ ամեն ինչը միջև վերջ հասցնենք։ Դե ջուր է սաղ, բաբշե ջուր չկա, գյուղում կա ջրի խնդիր, գյուղում կա ջրի խնդիր, հա կոնկրետ հասկացա, բաբշե դա համարը սաղ տարածքում նույն է դա, խմելու ջուրնա, խմելու ջուրը ժամով է դա օրա մեջ են տալիս, ցիտեր մի ժամանակում ինչքան կհասցնես կհասցնես, դե չգիտես հետի օգտագործես թե ինչ որ մի բան այդ ձևի չես մամ ուտելու, հա համար ջուրը վերցնես խմելու, թե բաղջան ջուրը դա բնության բանն է, ջուրը պակսում է, գետը պակսում է, ջուրը չի ասում, դա համար չեն կարա բողոքինք, ասենք ինչքան բողոք ներկայացնի կիլով բան է սա բնությունը, բայց դա հնարավորություն կա որ խոսքի գյուղում գնի ինչ-որ մի տեղից ողորման ջուր հանեն, գոնե որ հողամասով մշակեն ապրա, հողամաս կա, ամեն ինչ կա, նորից ողամասը մշակել։ Հասկացա երիտասարդները մարդիկ հիմնականում աշխատանքի հետ կապված հարցը փորձում են դրսում գտնել։ Դրսում գտնել, որտեղ գյուղում տեղ բան չկա։ Դե ես արդեն ուրիշ որոշել ամեն ինչ։ Սիրահաս, իմ երեխեն ուզում է սպորտով զբաղվել, մեկը ուզում է ինչ-որ մի բանով զբաղվի, գյուղում ոչ մի բան չկա, բացարձակապես։ Դնենք այս գյուղից, այս գյուղից եք դուք։ Հա։ Ինքը հա ես դե եկած եմ հարցեմ, ես արդեն իստ եմ եկած այս ոչ մի բան չկա, ոչ մի օգնող չկա։ Մենք մեր ուժով ուզում ենք իշխան բան հասնել, դե հա ինչքան հասնեմ երեխեքի ուտելուն, հագնելուն, թե տուն կառուցեն։ Չենք խոսում ոչ մի բան չկա, որ մարդիկ մտածեն արտագաղթելու։ Հիմա մտածում եմ գյուղից դուրս գալու մասին, որ իշխան մի տեղ տեսնամ, եթե աշխատանք կա, ինչ-որ մի ձև աշխատանք կա, գոնե դուրս գամ ստեից աշխատ, այդ կարգի մտածում, ճիշտ է, երեխեք չեն ուզում ես գյուղից դուրս գան, որտեղ իրանց ընկերությունը շրջապատությունը իրանց տատը, պապը սաղ ստեղացի են, չեն ուզում դուրս գա, բայց եթե մտածում ես թե գյուղում ինչ կա, մյդ հասարակ աշխատանք չկա, որ խոսքի այն որ ասում ենք կոպիտ ասեմ, հավաքարություն անեմ, իմ երեխեքին պահեմ, այդ էլ չկա, որ գնամ ես ինչ-որ մի տուն մաքրեմ, ինչ-որ մի գյուղապետարան կամ դպրոց մաքրեմ, հավաքեմ, աշխատանք ստանամ, աշխատաված ստանում, չկա էդի չկա։ Ուլավներ ոնց է բանակից հետո, կամ ինչ բանակից հետո, ինչև ամար երկար ժամանակից հետո։ Չէ։ Ամար այս կնոտ։ Ունիսի 20-ին, ինչ վետր ապեն կնությունը։ Սովորն է։ Հա, դրոցում սովորն է։ Հա, դրոց է կնտրում։ Մոնդեից դուրս այկ է, ինչ նաս տեղ նորդ եկի ասկե
դուր դա ասած են գրականը։ Գրականը գործը։ Ինչ է։ Ինչ է։ Փոքրից մամ սովորել է վայելի, մարդեն հաշում, բայց մյուս միակը սովորնալ էլի փոքր մահերում, դե հուսանք, որ ինքն սովորի մոնթեյում, հետո վազգեսարքցան, այդ նպատակը վեսում է, որ այդպես վայելի աշխ Առաջնակարգ խնդիրները ո՞րն են, որ օրինակի համար դա ամենաառաջնային է, որ այսօր ձեր առջև կարծածած է ու առաջնային լուծումը պահանջում է։ Առաջնական դերերը որ բնակարան չունենք, բնակարան, սեփական բնակարան ունենանք, ընդեղ արդեն հաշվարված եք, ինչ որ մեկ բնակարան ստանալու է։ Չէ, չէ, այդ հնարավորություն չկա, ստեղ ծրագիրներ չկա, ես դիմել եմ, դաժե քաղաքապետարին այսօր եմ դիմել, ասել է Նոյեմ ջան, այդ հնարավորություն չկա, այդ ծրագիրը չկա, որ կարեք ինչ-որ մեկին դիմեք։ Նա մերժվել մենք չենք արա, բանկերում ինքը ճիշտ ասած ձեռքերը մի քանի լավ փորձ երեխեքին պահել եմ, բայց ես փոքրիկը բուժման ընթացք անցնում այս պահին, այսինքն դա էլ հավելյալծած է, ոնց է։ Դիմե, ես բուժման տարել եմ, իմ հնարավորության չափերով տարել եմ բուժման, բայց դե էլ հուշ չկա, արդեն պիտի արդ երկիր տարվի, ես էլ այդ հնարավորություն չունեմ։ Ինձ առաջարկել են տանել ամի դենց տեղը տանել, բայց այդ հնարավորություն չունեմ։ Իրենք ասեն հատուկ ընդեղ բուժումն է կա, որ կարենք խոսա, բայց այդ հնարավորություն չունեմ։ Ինչքան ուսումնասիրություն եք կատարել, որ երբ հիմա դա բուժվում, որտեղ ան արդյոք կոնկրետ տես չեմ կարա ասեմ, որտեղ նոր պետք է տանեմ բժշկի, որ եթե շուտ փոստան բժշկուն են ասել ան այն հնարավորություն չկա, եթե հնարավորություն ունես տանել ինչ որ մի քաղաք Հայաստանից դուրս ինչ որ բուժումներ լինի, տա, եթե չէ, չէ, արդեն պիտի տանեմ կամ այդ լալեգի սուրի դպրոց կա ինչ որ հատուկ է, կամ պիտի տանեմ այնտեղ, հա, կարող է պիտի կողոս պահեմ, քանի որ ինք առնս մեջ չի կարող, մենք էլ առանց իրա չենք կարա, արդեն սովոր եք էլ իմ անավանց ինքը ինք առանց իչ չի կարա, ինք որ գնա պիտի ես հետ ըլնեմ, ես որ լեմ ինք իմ հետ ըլնի, սովոր է էլ համակարգչրը խաղել է խաղում, չէ, ինք ոչ բանի հետ խնդիր չունի, մենակ լսողությունը խոսալը, ամեն ինչից հասկանում է, ինքը ամեն բան հասկանում է, ամեն բան անում է, ուղղակի իր խնդիրները որ չի խոսում, չի լսում, այդ է պատճառը, որ ինքը ասեց ես ամեն դեպքում ինչ որ երեխայի հետ շփման եզեր ունեք դուք բնականաբար, այսինքն հասկացել եք ոնց եք իր հետ շփվում եւ այլն, դե հա դե սովորել եմ ինքը ինչ ոնց է, ինչ ասավ, այդ արդեն սովորել եմ, այս արդեն քանի տարի, մենակ ես եմ համար եմ հասկանում, ասինքն կա ախպերներն էլ արդեն չհասկանան, բայց ես հասկանում եմ, որ շատ ախպերն ամ ինչ ասում, հլը դու ասա տենակ ինչ ասում, ասում ինչ ասում, ոնց է, ինչ ասավ, ես եմ արդեն թարգմանում։ Ես ինչ անի կամենա շատ ուզում ունենա։ Ինքը շատ ուզում ինտերնետը համակարգիչ խաղալիք չէ, չունե։ Ես այ շաղին համակարգիչ։ Ուղղակի խաղա մեջը գցած այդ հի թվի որը խոսքի։ Այնքան որ խաղա մեջը գցած ինքը զբաղվում է, դպրոց չեմ ուղարկում, դե ասեցի ինչ պատճառներով չեմ ուղարկում դպրոց։ Մի քիչ նեղ։ Որտե բարելիքը։ Ո՞տե չեմ հասնում, ասի նպաստ եմ ստանում, բարելիքն եմ առնում, չեմ հասցնում այդ ամեն ինչ առնեմ, այսպես նեղն եմ, ինքը չեմ կարում, արդեն երևի մեկ ամիս կդուր չի գնում, բայց ինքը ուզում է գնա, ճիշտ ասած, բայց դե ժառուցից չի հերիքում, ես ցրտերին ուղարկեմ դպրոց։ Հուսով եմ նոր ժամանակներս, ձեզ նորից կհյուրեն կարմենք ու արդեն տղաների հետ միասին, կամ գոնե փոքրիկի հետ միասին, կգնանք խանդեր իրեն լավ շեր կարնենք, որ ինքը ավելի վստակ կգնա։ Ինքը առանց մեզ մենակ չի գնա, ինքը առանց մեզ դժվա,
գիտեք ինքը ինչ բնավորությունն է, որ գնում եմ իր հետ խանութ, ինչ որ բան ուզենա առնեմ, ինքը մատը որին դրես, պետք է առնեմ, եթե ես ուզենամ ինչ որ բան առնեմ, ոչ, պետք է ես խանութության լինի, հա, սա ինքնուրույն, ու ես որ խանութներ, որ տարելեմ, խանութները շատ են զարմացում, եթե չի խոսում, չի լսում, ոնց է հասկանում, իրան ինչն է պետք. Բայց նա շուտով բան չկա, այս դեպքում դու պետք է բան փոխես։ Ստեղծենք։ Ստեղծենք դիշտա։ Ինչ ես ուզում ստեղծել։ Դա ինչա դրա համար պետք։ Մտածել ես։ Նայ։ Մարդկանց մեծ մասը խնդիր է, գիտես ինչն է։ Օրինակ, հիմա բոլորը ուզում են շատ փող։ Դա կյանքում ցանկացած մո ինքը չտես։ Տեսակով։ Ինքը միշտ ուզում է շատ ունենալ։ Ֆակտը ես էլ ինքն էլ վահենը լապտն է բոլորը։ Մարդ իրա տեսակով, հա, ինքը որ հասնում մի կետի, իրա ուզում հասնում։ Բայց, երբ որ դու հասնում ես ինչ-որ մի բանի, որ դու նախ պետք հասկանաս, քեզ ինչի համար է փոխվել։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Երբ որ դու դնում ես քո քայլերը, պլանավորում ես, ինձ պետք է սա, ինձ պետք է սա, արժի սկան, արժի սկա, ինձ պետք է ընդհանուր ես խան գումար, որ ես ես նպատակ իրականացնեմ ու բան փոխեմ գյուղում, դու արդեն գիտես էդ քեզ ինչ եմ մարապետ։ Հասկացա, այսինքն ոչ թե պետք է փող ունենանք, որ հասկանանք ինչ ենք անում, այլ պետք է հասկանանք ինչ ենք ուզում անել, ու ինչքան գումար դեմ է պետք, որ եթե գումարը ընդհանուր միջոց է, չէ՞։ Հիմա գումարի փոխարեն ուրիշ ինչ որ մի բան լինի, պետք է գտնենք այդ ինչ որ մի բան։ Փաստը դա է, այսինքն իզնես քեզ փորոտ, հա՞, քեզ եմ եղել, երկուսդ էլ պետք է հասկանաք ինչ է ձեզ պետք անքու, մանրածախ այսինքն մի հատ հաշվետվություն մեզ ասնես, հասկանաս դա ինչքան գումարի մասին արվեստ է, հա՞, ու նա հասկանաս այդ գումարը որտեղ կարելի է ստեղծել։ Համնարվեցինք։ Այսպես, ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ ջերմ լավ ընդունելության համար։ Իրականում, հա, կարևորը ատմոսֆերան, հա, մտածողը շատ ջերմ է, ու ես շատ ուրախ կլինեմ, որ մենք մեր հաղորդաշարի բայրար մարդկանց կողմից, կամ մարդկանց, ովքեր հասարակ ընտանիքներից են, բայց ունեն մեծ սիրտ, կարողանանք ինչ-որ դրական փոփոխություն կատարել, հա։ Մենք եկը փորձենք հասկանալ, թե առաջնային կարիքները որն է, հա, առաջին հերթին ուշացեն կենտրոնում պայելով փոքրիկից։ Հա։ Ինչ անելը կարևոր մնացածը կարևոր։ Հա, այնուհետև փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում, եւ ուզում եմ հավատալ, որ ամեն դեպքում արձագանքներ կլինեն նաեւ այս ընտանիքի կապած, եւ մենք կունենանք եւս մի քանի այցեր, որ հասկանանք, թե ինչ դեպի նախագիծը, ինչ դեպի նկարանումը եւ ինչ կարողացանք մենք անել, հա։ Ես ձեզ համբերություն եմ ասում, ես ձեզ չկոտրվելու պատրաստականություն, հա, այդպես հոգեվիճակ եմ ասում, որ դա ամենակարևոր բանն է։ Մարդ երբ որ կյանքում ինչ որ բաներ կոտրվում, ապուլանում է, շատ դժվարքան է հետո բաց։ Չէ, մենք ճիշտ չենք կոտրում, բայց նեղում ենք։ Իհարկե, հա։ Մենք ցույց ենք տալու, որ ասենք, հա, սովորության վրա ասենք, այսինքն վիճակը կոտրվենք, չէ, մենք հակառակ, մենք երեք ունենք սպահում ենք, երեք ու այդպես խոսում ենք, որոշում ենք, որ ինքը չի զգա այդ բանը, այնպես մնացած մեծ է։ Բայց ճիշտ է, մենք նեղում ենք, որ այդքան բան կամ այն ընտանիք։ Ներվենք հասած դիմացինը երջանկություն ենք պատճառով, ոչ թե երջանկություն, ասենք ինչքան է թխուր լինենք, հասած դիմացինը երջանկություն պետք, հասած դիմացինը չի մտածի, թե հա, ոսկի սենս կամ այս։ Դրա համար ինչքան կարմիկ մեզ ուրախ ենք ապում, թե քուր չունենք, բայց աշխատում ենք ուրախ պահենք, շատ մարդիկ ասում են, դուք խեք էդ քան ուրախ, ասինք է չունեք ոչ մի բան, ու բայց ուրախ եք, էլի, ասում դե կարևոր չի, ասինք թե ես երջանիկ եմ նրա համար, որ նա 4 տղա, հաղ մի սոր աստված մեծ է, ինչ որ մի լավ բացի մեզ է,
Ես աստուն գոհեմ, որ 4 ձեղն են, հա ինչ անենք, մայ մեր երեխեն չի խոսում, միգուցե բաղնիսոր կխոսա, կամ չխոսա էլ ոչ ինչ, կարևոր ուներ, առողջ ընտանիք, լավ ընտանիք, իմ երեխեք շատ լավն է, փորձում են ամեն բանանը, որ խոսքի մենք տոքով չմենք, միշտ լավն են, իմ երեխի միշտ աշխատն է, որ ստեղծեն, է կարևոր այդ աղսք, Այսինքն նոտարոտը իմ կիլենով արդենքա, լավանտես եք այդ։ Այսինք իշկանը որ տխրություն ունի, այդ տխրությունը տխրություն անդա բերում։ Իսկ եթե երջանիք, ինչքան է տխորը լես, բայց պիտի կեզ բայս երջանիք։ Դա Շատ լավ տողերով եզարպտակենք հաղորդումը, հարգել է տարդում, դուք արդոմ ուրագի յութուբյան ալիքում եք և հերթական ընտանիք ունեք ասեցինք, որը պետք ամեն դեպքում ուշացին դասնենք և հասկանքին իչ կաղոյն Լայք եք տեսանտը, որպես այն հնարավորին ես մեզ տարածում գտնի և նաոնը շատ մարդեսնում տեսանյութը և արձագանդեն է լես տարբերակով ավել շատ կլինը։ Իսպես նաև դու բաժանորդագրվեք արգանբուլեգի յութիտյան ալիքին, քանի Կանդիպենք հաջորդ հարմարանդի դեպքում, մենք կսպասենք նաև ձրազգրդներն այս ընտանիքի հետ կապած, ինձ հետ կապ հաստատելու ուտրանը տեսնում եք տեսանտի մեկ առուզիցան դաշմ, լավ մնացեք հաղորություն և ա Այսինքն այս պահին բաղնիքը որ չունենք այս պահին, այս ինչ չեն կորտալ գործում, որտեղ կսատ Այսինքն տան պայմաններում լողանալ տան պայմաններում Այս անգամ է տանում եք եմ գրսան Այս ամեն ինչ կա, ամեն ինչ միացացա, բայց չեն կարում ասենք, բոլը սարկենք, ոնց պետք ունա բետոնանենք, տրապը սարկենք ակուրատնի, որ նորմալ ջուրը գնա, չեն կարում ատարգործենք, հետ վիճակի է, սարկել ենք պահես, եսը սա գործիքները սիա, նենց որ չի աշխատող, սա աշխատող ենք մենք, Սմերը ստեցոտ տան նիշատ, հա? Չէ, ոնց որ իմայա, սենցա։ Ձունը գարլիս աշրիշտ։ Չէ։ Ես տարը կիչա, չէ տեղ ունեն։ Ես այդ դեղ հանցնաց։ Ես այդ կիչա լեն։ Բայց են որ շատ սիրունա ձերք։ Համարն էլ էլ ինույն վիճակը, չէ ապրուստ հետ կաղթաց եմ են դեպքում, աշխատանքի բան հետ կաղթաց։ Դեսի որ աշխատանքը լիսվեց ես գիրուսաստամ ուչ չկնաք, հետ կարամ աշխատ են ու բանիքը պահեն ամին չկաս։ Ուզմեք ստե Սե ինչ ու մի բան պորան մա ատեղ, չեմ կարող հսում եմ ինչ ու մի բան անեմ ստեղցեն։ Մեկենա չունեք։ Չէ։ Մեկենա առնենով կշի։ Հավազում եմ։ Ես ունակալություն ձեզ։ Ձեզ էլ մերսի, դե լավ, այստես մենքը գինանք, երբ շատ ենք հեռանում արդեն։ Ով կոգնի կոգնի, ասվասում ասետ։
Մերսի շատ, լավ ու նաձեք հաջողություն։ Համեցի։ Մերսի շատ։ Եկուս մին բաժակ կոֆեի համար հարցեր չկա։ Հաջողություն։